Սովետական դատախազությունում այսպես ասացված կար, ասում ա, երբ որ դու սկսում ես ինչ-որ բան հետախուզել, ամենակարևորը ինքդ քեզ չբացահայտես։ Այսինքն հետախուզությունը պետք է այնքան տեղ ունենա, մինչև կհասնի ինչ-որ մի փուլի։ Հիմա ճիշտ պատկերն է հիմա, մարդիկ չեն կարող իրենք իրենց հանցանքները հանեն ջրի երես և իրենք իրենց պատժեն պետական դավաճանության համար։ Դա անհնարին է։ Պետական դավաճանը չի կարող պետական դավաճանության համար ինչ-որ մեկին բացահայտի, մեղադրի, դատապարտի և պատժի։ Այս որ էս քայլող ժեխը կհեռանա իշխանությունից, կգա նոր ուժեր, կգա նոր մտքեր, նոր մարդիկ, եթե իհարկե մենք այդ ժամանակ ունենանք պետություն, պետականություն և հետևաբար իշխանություն, այդ ժամանակ արդեն կբացահայտվեն համ դավաճանները, համ հանցանքները, և դրա հետ միասին մենք ունենանք արդեն դատավճիռներ, ըստ որի կպատժվեն բոլոր հանցագործները։ Հակառակ դեպքում մենք սպասենք ևս 80 տարի և 80 տարի հետո մեր ծորները, այս մարդկանց անունները կբացահայտեն, կասեն, որ մենք սենց բան ենք ունեցել։ Այսինքն կանեն այն, ինչ արել ենք մենք 88 թվականին, բացահայտելով, որ պարզվում է, որ Ստեփան Շահումյանը այդքան էլ լավ տղա չէր, Նիկոլա տիպի տականք էր, որը մեզ տարավ, կարմիր բանակի բուրը տվեց ու փուրը տվեց մեր ազգը։ Այդ արդեն չեմ կարող ասել ոնց կընթանա, այնուամենայնիվ ոչ մի բացահայտում պետք չի ակնկալել, որովհետև բացահայտողները և բացահայտվողները հիմա մի նույն մարդիկ են և հետևաբար ոչ մի բան չի շարժվի տեղից։ Երբ որ առաջ Ադրբեջանում քայլած էր իրենց ժողերի այսպես նկարներով, ավելի քան համոզված եք, որ դա իրական պատկերը չէ, շատ ավելի շատ է զոհերը, չենք խոսում այն մարդկանների, որ մասնակցեն եղել, ըստացույցն չկա այն մարդկանների նկարները։ Սա ևս մեկ անգամ ապացույցն է, որ հայոց բանակը հայ զինվորը չի պարտվել, որքան որ փորձում են իշխանության ներկայացուցիչները բարդել։ Գիտեք, ի՞նչ ինքնախաբեությունը, շատ սխալ բան է։ Մենք պարտվել ենք, բարիս բունի մասով, հիմա բանակը պարտվել է, ժողովուրդը չի պարտվել կամ հակառակը, Հայաստանի Հանրապետությունը դավաճանել է Արցախի Հանրապետությանը, ինչի հետևանքով տեղի ունեցել խայտառակ պարտություն, կետ, թե հիմա ով է լավ եղել, ով է խիզախ եղել, ով է, դա էական չի, որտեղ մենք ունենք որոշակի հետևանքներ, և այդ հետևանքների հետ մենք պետք է պայքարենք, մենք պետք է մեղմացնենք այդ հետևանքների ազդեցությունը մեր կյանքի, ներկայի և ապագայի վրա, սա է խնդիրը, թե հիմա բանակը մի տարի առաջ պարտվել է, թե չի պարտվել, դա արդեն ոչ մի նշանակություն չունի, որտեղ մենք ունենք արձանագրված կապիտուլացիա։ Բայց իշխանությունը փորձում է իր վրայից մեղքը բարդել բանակի։ Իհարկե նա պետք է անի դա, որովհետև նրան դուր չի գալիս, եթե որ նրան ասում են կապիտուլան, եթե որ նրա մորը հայհոյում են, իր համար դա օքեյ է, բայց եթե որ նրան ասում են կապիտուլան, նա վիրավորանք է ապրում։ Իհարկե բոլորս ենք մեղավոր, ես եմ մեղավոր, դուք եք մեղավոր, բոլորն են մեղավոր, բացի նրանցից, որտեղ գողին դուր չի գալիս, որ նրան գող են անվանում։ Մարդասպաններ հազար ու մի պատճառ կգտնի, որով կմեղմի իր հանցանքը, իր մեղավորվածությունը։